Գյումրին զարմանալի ձգողականություն ունեցող քաղաք է, որն իսկապես միանգամից գրավում է սիրտն ու հոգիդ եւ ընդմիշտ մնում քեզ հետ, ասում է ջազմեն Վալերի Գրախովսկին, որն արդեն երրորդ անգամ է մասնակցում վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնին։ Первое впечатление, когда я приехал, что здесь были разрушены и пешеходные переходы подземные, и как-то все, ну, понимаете, ну, чувствовал, что здесь что-то произошло, что трагическое. И потом я подходил сюда, отсюда шли маленькие дети со скрипками, с виолончелями, с гитарами, понимаете, напевали что-то. Здесь звучала прекрасная музыка. И меня, конечно, кроме слез и восторга, ничего не оставалось. Я принял это сразу. Понимаете, я принял это как акт мужества колоссального. И еще раз убедился, что армянский народ, конечно, это супер музыкальная и талантливая нация. 35 երկիր ներկայացնող 3000 մասնակիցներ, 5 տարիքային խումբ, 19 անվանակարգ։ Մրցույթին մասնակից բանահար Միխայել Գիլկովի համար կարևորը իր իսկ խոսքով հենց մասնակցությունն է, ոչ թե հաղթելու գաղափարը։ Տպավորված է այն բացահայտումներով, որ ունեցավ այս քաղաքում։ Мне очень нравится гостеприимство, мне нравится сам город, мне нравится природа, всё нравится совершенно. Но сейчас выступил я уже вчера как конкурсант. Сегодня наслаждаюсь вот национальными народными инструментами Армении. Я очень впечатлен. Վերածնունդ միջազգային 9-րդ մրցույթ փառատոնի նոր անվանակարգը զինվորական երգչախումբ և նվագախումբ ի հիշատակ է ռուսական բանակի Ալեքսանդրովի անվան երգի ու պարի ակադեմիական անսամբլի ավիաղետի զոհ դարձած երաժիշտների։ Երջանիկ պատահականությամբ այդ թռիչքին չմասնակցած Իգոր Ռայևսկին, որ անսամբլի նոր ղեկավարն է, և մենակատար Բորիս Ձյակովը, ներկային փառատոնի բացմանը։ Я очень рад, что вот эта премия будет на этом фестивале в этом году, опять-таки в память о них тоже, чтобы их имена, они уже навсегда вписаны в историю ансамбля. Просто их надо помнить и чтить. Փառատոնը այս տարի նվիրված է Հայաստանի Հանրապետության մի շարք երկրների հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 25-ամյակի և Կոմիտասի անվան կոնսերվատորիայի Գյումրի մասնաճյուղի հիմնադրման 20-ամյա հոբելաններին։ Մասնաճյուղն իր հոբելանի առիթով Էմիլ Գիլերսի ընտանիքից նվեր ստացավ քանդակագործ Գրիգորի Պատոցկու հեղինակած անվանի դաշնակահարի Կիսանդրին։ Փառատոնի շրջանակներում անցկացվեց նաև մշակույթների երկխոսություն միջազգային 11-րդ գիտաժողովը, որին մասնակցում էին հեղինակավոր երաժշտական հաստատությունների ռեկտորներ։ Աբու Դաբիի կոնսերվատորիայի ռեկտորի խոսքով սա իրականում իրենց համար ևս ներկա տարբեր երաժշտական հաստատությունների հետ նոր նախագծերի, համատեղ ծրագրերի մասին քննարկումների և պայմանավորվածությունների ձեռքբերման հիանալի հարթակ դարձավ։ Տպավորված էր նաև Ռուսաստանի Գնեսինների անվան երաժշտական ակադեմիայի ռեկտորը։ Замечательные руководители из 32 стран мира приехали сегодня, и педагоги, и исполнители, и дети. Этот маленький городок всех вместил, всех разместил. Վերածնունդ միջազգային մրցույթ փառատոնը կանցկացվի մինչև մայիսի 30-ը։